Այսօր կփորձարկենք կոկի քաղցր սեթը։ Ճիշտն ասած, ինձ ամենաշատը հետաքրքիր է այս ելակով տարբերակ, եկեք փորձենք։ Պրոբոյեմ։ Այս վրայի սևը ինչ որ հետաքրքիր խմոր է, մեջտեղը կրեմ ա, թե ինչ ա, ու ելակը քաղցր։ Ելակով տարբերակը ես կգնահատեմ 10-ից 100 լիմոն։ Հաջորդը եկեք փորձենք շայ մուսկատով տարբերակը։ Պրոբոյեմ։ Խաղողը շատ քաղցր է, վրայինը բալանսավորված քաղցր է։ Դրա համար իրա համը շատ նուրբ է։ Ես շա կգնահատեմ 10-ից 1 լիմոն։ Հաջորդը կփորձենք բանանով տարբերակը, բայց այս անգամ ես ցանկանում եմ թաթախել ինչ-որ այստեղ տեղադրված սոուսիկների մեջ։ Պրոբոյեմ։ Շոկոլադի մեջ էլ անենք։ Եվ վերջում եկեք փորձենք այս շարիկներով տարբերակը։ Հոպոլոս ա։ Անկեղծ ասած, իրա չափը այնքան մեծ է, ինձ թվում էր սկզբում խաղող ա, բայց չէ, քաղցր, հասած հապալաս ա։ Սենց ասեմ, լավ, հապալասն ու ելակը առաջին տեղ, շայն մուսկատը ու բանանը երկրորդ։ Դուք մի քիչ զիջում էիք, երեխեք, լավ դե։ Ոյ, չգիտեմ, ժողովուրդ, շատ համով էր սա, ես այսօրվա իմ փորձարկումը կգնահատեմ 10-ից 100 լիմոն։ Ձեզ էլ շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք։